Şimdi uzun ek işkanıçan gal, vurutev ays uzun katnuv men martik, vur işkanıçunum egelen, unorit eres neres bat egelen zesmot. Hayastanım çıkay yekrort uş, vur egel işkanıçan, u kara ga zesmot kangni. Yeviyete menk, anasni uşuz neyink, menk ima milav tehkıl neyink. Hele spasak menk işkanıçan gank, hele tenak erekva kamesor vur işkanıçanı vurutev kayt nevi. Մեր հետևից ամեն ինչ ասել են լուս են գողանում, ասել են մազութ կա, ասել են փող են գողանում, զավուտ են գողանում, կանյակի գործարան են գողանում, բայց կանյակի գործարանը գողացած են կամ նախական, մենք այսօր միտինգի կարենք այն ձեր մոտ, բայց երբ որ ես կամ իշխանության, ես կտենամ ու կասեմ, ով ինչ ա գողացել, ես չեմ ուզում պոպուլիզմի վերաստեմ, ես ուզում եմ բոլորդ հասկանակ, միակ ուժը, որ իշխանության եղելա, ու այսը բաց գնում անդրաշավի, ինչպես 2008-ին նախագահ Պետրոսյանի ընտրությունը ժամանակ, այնպես էլ հիմա այդ մենք ենք. Հազար բան մեր հետևից կխոսան, մեծ հաշվով մենք չենք ասում ամեն ինչ իդեալական ա եղել, այսօրվա իշխանության մեջ շատերը կան, որ մերոնցից են. Ես ոչինչ չեմ կարողանալ, կյանքի իրաբարդություններն ունի, բայց մեծ հաշվով այդ ուժն ա եղել. Հիմա պոպուլիզմից դուրս ինչ եմ ուզում ասել, շատ խոստումներ կլնեն, ես գուցե մի երկու թիվ էլ կարող եմ ասել ձեզ, ամեն ինչ գրած, էջառեջ, ծրագրավորած, ինչ պիտի անենք գյուղացուն, ինչ պիտի անենք ուսուցչին, ինչ պիտի անենք ծննդաբերող մորը, ինչ պիտի անենք թոշակառուն և այլն, մի երկու բան ձեզ կասեմ, բայց մեծ հաշվով ինչի՞ է պետք ձայնը տալ այս հայազգային կոնգրեսին, ինչի՞ է պետք ձայնը տալ Ռազմիկ Պետրոսյանին. Հայազգային կոնգրեսին ձայնը պետք չի տալ նրա համար, որ ասենք մենք նախկինում եղել ենք ես ինչ մարդիկ կամ Ռազմիկ Պետրոսյանը միայն հազարտամարտիկ է, մենք նաև լուծում ենք բերում ձեզ, մենք չենք ասում ձեզ աշխատանք ենք տալու, մենք ձեզ թույլ կտանք աշխատանք ստեղծել, այս տաքսին որստեղ կա լիցենզիայով չլնելու, մարդը վերցնելու է իր իկունը, տաքսու նշանը խփի ավտոյի վրա քշի, մենք տալու ենք ձեզ այդ ազատությունը. Խանութը լիցենզիայով չեք բացելու, որ տանեն ձեզ չթողեն ամեն մեկ խանութ բացի, խեղդեն. Ասեն մեր խանութները պիտի լինեն, մեր սուպերմարկետները պիտի լինեն, դուք մարդ չեք, չպիտի ունենաք, դուք պիտի գաք մեր մոտ վարձու աշխատող լինեք, իսկ գյուղերում պիտի կան հողը առնենք, դուք գաք մեզ մոտ բատրակ լինեք. Հողը մեր իշխանության ժամանակ է բացվել, մեր իշխանության ժամանակ է տրվել, մենք չենք եկել ձեզանից հող վերցրել, մենք էլ հողատեր դարձել, շատերը բողոքում էին, ասում էին, «Էդ ինչ արին, որ գյուղացուն տվին հողին»։ Բա հետո ինչ արին, հետո ինչ արին, հետո ում իսկ մի քառակուսի մետր ստացակ ունեցվածք, որից է մեկի ստացակ, հետո քաղաքից չեկան, գյուղի պահեստային հողերը վերցրին, կարողացակ մոտենալ այդ հողերին, մեկը մի քառակուսի մետր վերցնեիք, մենք գալու ենք հետ բերենք, այդ հողը լրիվ գյուղացում պիտի լինի, պատիվ այդ հողի վրա աշխատելը,